բարձր գիտակցությամբ ու պատասխանատվությամբ ենք վերաբերվում մեր առաջ դրված խնդրին, քանի որ մեր թիկունքում կան մեր ընտանիքները բոլորի, առաջնային մենք կանգնած ենք նրանց համար, մեր թիկունքն է ուշ տալիս, որ մենք այստեղ ավելի պատասխանատու ու զգոն կատարենք մեր առաջ դրված խնդիրը։ Այստեղ կանգնած եմ ու շատ հպարտ եմ, որ ինձանից բացի էլի այստեղ շատ հերոս տեղաներ են կանգնել, ու հիմա ես եմ այստեղ կանգնած, դա իմ համար ուղղակի հպարտություն է։ Այս ոգով, տրամադրությամբ ու գիտակցումով տղաները մարտական հերթապահություն են իրականացնում։ Դիրքում ժամկետայիններն են նրանց կողքին հրամանատարական կազմը։ Բոլորը մեկ մարդու պես շուրջօրյա ռեժիմով աչելրջորեն հսկում են սահմանը, ամեն վայրկյան պատրաստ պաշտպանելու այն։ Ծառայությունը դիշկերում ասնում է շատ լավ, ես ուրախ եմ, որ ինձ հնարավորություն են ձեռվել պաշտպանելու հայրենիքը, իմ ընտանիքը և բոլորիս ընտանիքները։ Մենք մարտական դիշկերում հիմնականում զգոն ենք լինում, այսպես ասած չենք քնում, ուղղակի հանգստանում ենք, մեր նպատակն է այստեղ պաշտպանելը և ամեն ինչ անում ենք, որ մեր ծառայությունը պատվով և արժանապատվորեն կատարենք։ Շարքային Դանիելյանի համար սա առաջին հերթափոխը չէ, գերազանց տիրապետում է դիտորդի պարտականություններին, ասում է, առանձնակի սիրով ու նվիրումով է վերաբերվում հայրենիքի պաշտպանի կարևոր առաքելությանը, ուստի ուտակած փորձով, օրորտներով ու գիտելիքներով մշտապես սկսվում է նաև առաջին անգամ դիրքեր բարձրացող ծառայակից ընկերների հետ։ Քանի որ մեր հետ շատ զինծառայողներ կան, որոնք առաջի անգամ են մարտական դիշկեր բարձրանում, մենք բնականաբար մեր հանգստի ժամից տրամադրում ենք, որպեսզի գնանք, իրենց սովորեցնենք, ցույց տանք ինչ որ առանձնահատկություններ մարտական հերթապահության, տվյալ խրամատի, տվյալ տարածքի մասին, բացատրում ենք, սովորեցնում ենք, մարտական դիշկերի անուններն ենք սովորեցնում, հեռավորությունը, այսինքն այն ամեն ինչը, ինչն որ իրենց անհրաժեշտ է լավ մարտական հերթապահություն կատարելու և իրենց առջև դրված խնդիրը ճշգրիտ կատարելու համար։ Տղաներն էլ իրենց կողմից շատ ընտունակ են ու շատ պատրաստակամ են ցանկացած գիտելիքներ ստանալու, քանի որ գիտեն, որ այդ գիտելիքներից է կախված հայրենիքի և ընդհանրապես մեր ընտանիքների անդորի պահպանության խնդիրը։ Այդ դիրքապահներից մեկն էլ Շարքային Առաքելյանն է, ծառայության առաջին կես տարում նա Զորամասում արդեն հասցրել է սերտել մարտական հերթապահության կրմանը վերաբերող բոլոր դասերը։ Ես 6-ամսվա ծառայող եմ, սկզբում անցել եմ ուսումնական փուլ ուրիշ Զորամասում, առաջին անգամ եմ մասնակցում մարտական հերթապահությանը, շատ լավ գիտակցում եմ առաջ դրված խնդիրը, պարտականությունները, իմ հրամանատարները ինձ շատ լավ հրահանգավորել են, իմ խնդիրը ինձ ներկայացրել են և ես պատրաստ եմ լիովին կատարել և տալ հայրենիքին իմ պարտքը։ Մարտական հենակետում կան անհրաժեշտ բոլոր պայմաններն ու ենթակառուցվածքները ծառայությունն առավել անվտանգ կազմակերպելու համար, ինչը նաև ամենօրյա հրահանգավորումների արդյունք է։ Սպաները պարբերաբար ուղղորդում են դիրքապահներին, մշտապես հիշեցնում անվտանգության կանոնների, սահմանային տարբեր իրավիճակներում նրանց գործողությունների ճիշտ հաջորդականության մասին։ Ամենօրյա անցկացվում են մասնագիտական պատրաստության պարամունքներ, հրահանգավորումներ, անձնակազմի բարեկեղանական վիճակը բարձր է, ֆիզիկ են զգոն, անկախ եղանակային պայմաններից անձրևա, ցուրտա, քամիա, բոլորս էլ պատրաստ ենք մեր առջև դրված խնդիրը պատվով կատարենք, որովհետև գիտենք ինչի համար ենք ստեղ, ում համար ենք եկել ու ինչ խնդիր ենք կատարում։ Խրամաբջիջները, թաքստոցները, հաղորդակցման ուղիները, կահավորվածը հավուր պատշաճի, ինչ էլ ավելի հեշտացնում է անձնակազմի ծառայությունը։ Տեսանելիության ջերմատեսիլ սարքերով ապահոված է ցանկացած մարտական դիրք, եղանակի բարդ պայմանների ժամանակ օգտագործելով տեխնիկական միջոցները հավուր պատշաճով իրականացնում ենք մեր առջև դրված խնդիրները։ Տարվա այս ժամանակահատվածում, երբ ջերմաստիճանը զրոյից ցածր է, ձյունառատ տեղումները հաճախակի, առաջնագծի այս հատվածում, ինչպես բարձրադիր այլ գոտիներում, անզենաչքով անգամ նկատելի են այն հավելյալ դժվարությունները, որոնք դիրքապահները պատվով հաղթահարում են ու անկախ եղանակային պայմաններից խրամատում սահմանված կարգով իրականացնում մարտական հերթափոխը։ Անավակ լեզինան զենքը լիցքավորված և դրված պահպանակի։ Դիրքում մթնոլորտը համերաշխա, ընկերասիրություն, այսպես ասած իրար վերաբերվում ենք ինչպես ընտանիքի անդամ, մի ընտանիք ենք այստեղ ու այդ ամենը հենց կարգապահության հիմքն է։ Ու այսօր ինչքան էլ եղանակային պայմանները ոչ բարենպաստ են, բայց միանշանակ մենք կատարում ենք ամեն ինչ ավելի լավ ու ճշգրիտ։ Կատարել հերթափոխ։
Դիրքերում հաճախակի են նաև հրամանատարության ստուգայցերը, այդ ամենի առաջնային նպատակն իհարկե զգոնության և անվտանգության միջոցառումները ուշադրության կենտրոնում պահելն է, նկատված բաց թողումները արագորեն շտկելը։ Ու այդ գիտակցումն է վերստին ընդգծում հրամատային ծառայության կարևորությունը, միասնական ուժերով սահմանն անառիկ պահելու համար։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ,